Ողջույն բոլորին, բարի գալուստ Կրկինի Մալիկ, այսօր պատրաստելու ենք էկլերներ։ Վաղուց խոստացել էի իմ բաժանորդներին, պատրաստեմ էկլերներ, բայց չգիտես ինչու հերթը դրան չէր հասնում։ Պատրաստելու ենք սովորական էկլերներ, որը չստացվելու տարբերակ չկա։ Շատ հեշտ է պատրաստելը, սրանից հեշտ խմորեղեն, քիչ բաղադրիչներով, երևի չկա։ Ինչ է մեզ հարկավոր? Ջուր, ալյուր, ձու և կարակ, իհարկե մի պտղունց աղ։ Ջրի և ալյուրի չափը պետք է լինի հավասար, իմ բաժակի չափը մոտավոր 200 գրամ է, եթե դուք ուզում եք 250, ուրեմն պետք է երկուսն էլ նույն ձևով լինի, ջուր և ալյուրը պետք է լինեն հավասար, կարակ ինձ մոտ 80 գրամ է, ձուն չափականակ այրայժմ չեմ կարող ասել, որովհետև ինձ մոտ ձուն փոքր ձվեր են, եթե ձեզ մոտ մեծ են, դուք արդեն խմորի չորությունից կհասկանաք, քանի ձուն պետք է հարկավոր լինի, ես հիմա, որ սկսեմ պատրաստելը, կտեսնենք, իսկ հիմա գնանք ազոջախի մոտ, սկսենք պատրաստել խմորը, միացնում ենք ազոջախը, լցնում ենք ջուրը, ջուրը կարող եք արդեն վերցնել մի քիչ տաք վիճակում, որպեսզի կարակը շատ շուտ հալվի, և ջուրը չգոլորշիանա, պետք է հասցնենք կարակը շուտ հալեցնել ջրի մեջ, թե չէ այդպես արդեն ջրի քանակը կփչանա, երբ որ գոլորշիանա, արագ կերպով խառնում ենք ու օգնում ենք կարակին, որպեսզի շուտ հալվի, մի քիչ է աղ ենք անում, մի պտղունց աղ ենք անում և խառնում, մոռացած ձեզ ասել, որ ձու նախորդ դրել եմ արդեն գոլ ջրի մեջ, որպեսի սառնարանից դուրս բերվալ ժամանակ այն սառն է լինում, իսկ մենք խմորը տաք վիճակում ենք խառնելու ձվի, ձուն չէ բնականաբար այդպես ավելի ճիշտ կլինի, հիմա կարակը արագ հալեցնում ենք, ես ձեզ հիմա մոտիկից եմ ցույց կտամ, այդպես եք կարակը համարյա հալվում է, չենք թողնում, որպեսի ջուրը երա, կրակ արդեն մի քիչ ցածրացնում ենք, որպեսի չերա և չգոլորշիանա, անմիջապես կարակը հալվելուն պես ավելացնում ենք ալյուրը և սկսում արագ տեմպերով խառնել, և սկսում ենք խառնել, այնքան ենք խառնելու, որ ստացվի գթալին չկպչող, համասեր ու գեղեցիկ զանգված, տեսեք ինձ մոտ շատ արագ է ստացվում, հիմա ես արդեն կրակը կցածրացնեմ, շարունակում ենք խառնել, ընթացքը բաց չենք թողնում, արագ տեմպերով խառնում ենք, իմ մոտ այնպիսի թավա է, որ պատված է այնպիսի մակերևույթով, որ խմորը չի կպչում, չի թողնում, որպեսի կպչի, դրա համար էլ թողնում է մի քիչ ավելի չորանա, իսկ դուք երբ արդեն տեսնեք, որ թավայի տակը սպիտակ կպչում մասը արդեն պատվել է, նաև մի քիչ գույնը պետք է փոխած լինի, այդ ժամանակ հասկանում եք, որ պատրաստ է, այլ հիմա մոտիկից տեսեք ինձ մոտ ինչպես է, այդ տեսեք ինձ մոտ այսպես հավաքվել է, եվս երկուսից երեք րոպե արագ խառնում ենք ու պատրաստ է, տաք վիճակում խմորը ես տեղափոխում եմ հարիչի ամանի մեջ, մի հատ է լավ խառնում, և սկսում ենք ավելացնել նաև ձուն, ասեք գթալի վրինը լավ մաքրեմ, այլ հիմա սկսում ենք արդեն ջարդել ձուն, ձուն մեկ-մեկ ենք ջարդելու, մեկը ջարդում ենք արակերպով հարում ենք ու անմիջապես հարում ենք լցնում ենք երկրորդը, պետք է հասցնենք արագ-արագ անել, որպեսի խմորը չսարչի, հիմա հարում ենք, արագի մեջ ավելացնում ենք երկրորդը, տեսնենք ինչ գոլորշի է բարձրանում, խմորը պետք է տաք լինի,
Տեսեք, ես ավելացրել եմ արդեն 5 ձու, բայց դեռ իմ մոտ բավականին թանձր է խմորը, այնպես որ ավելացնում եմ նաև 6-րդը, հետո եթե մի քիչ արդեն թույլ լինի, ջարդելու ենք ձուն մի ամանի մեջ և քիչ-քիչ ավելացնեմ, առայժմ կտեսնեմ. Խմորը այս տեսքը ունի, ես կասեի կավելացնեմ նաև 1 ձու և այդքանով կբավարարվենք. Ավելացնում եմ երևի վերջին ձու, այն հիմա արդեն երևան, հարենք. Խմորը պատրաստ է, այն հիմա ծույց կարամ, ինչպիսի տեսք ունի վերջնական, նայեք, այ այսպիսի, թանձրություն այսպիսին է, հիմա կլծնենք սակի մեջ, ջերոցը նախապես, ես արդեն տակացրել եմ, 200 աստիճանի տակ ենք թխելու, եթե ձեր ջերոցը, մեծ ջերոց է, 200 աստիճանում թխում ենք մոտավոր մի 20-25 րոպեից, հետո իջացնում ենք 180 աստիճան, իսկ եթե ձեր ջերոցը փոքր ջերոց է, ծավալը փոքր է, 200 աստիճանի ժամանակ 20 րոպեից հետո կարող եք փոխել մոտավոր 150-160 աստիճան, կտխեք եվս 10-15 րոպե և պատրաստ կլինի, դուք արդին գույնից կարող եք իմանալու, ինչքան եք սիրում կարմրացնել, բայց շատ կարմիրներ գեղեցիկ չէ, պետք է գեղեցիկ վարդագույն գույն լինի, հիմա կլծնենք ամանի մեջ, ավելի հեշտ է, տեղափոխենք մի կողմ, ես ամանը արդեն պատրաստել եմ, սովորական յուղաթուփ եմ դրել, դրա կարիք այդքան էլ չկա, կարող եք չդնել, բայց ապահովության համար ես դնում եմ, փոքրիկ-փոքրիկ գեղեցիկ էկլերներ ենք թխելու, տեսնենք ինչպես կստացվի, վերջ գեղեցկուհին էր, տեղափոխում ենք ջերոց, տեսնենք քանի րոպե կստացվի, մոտավոր 40 րոպեին թխվում եմ, 20-25 րոպե 200 աստիճանում, 10-15 րոպե, 10-15 րոպե թխելու ենք 180 աստիճանում, գնացինք. Դե ինչ գեղեցկուհին էրս, մեր էկլերներն արդեն պատրաստ են, ինձ մոտ 18 հատ էկլեր ստացվեցի, 9 հատը մի քիչ մեծ, 9 հատը մի քիչ փոքր, այս բաղադրատոմսով ես հիմնականում ես 18-ից 20 հատ է ստանում եմ, նայց որ անգամ ինչպես է ստացվում և քանի ձու ենք օգտագործում, նշեմ, որ իմ մոտ ձուն փոքր ձու է, դուք դա ուշադրություն կդարձնեք պատրաստելուց, ես էկլեր պատրաստելու այլ բաղադրատոմսեր ունեմ, հաջորդ անգամները կպատրաստեմ նաև այդ ձևով, խմորը ոչ տաք վիճակում, այդ սառը վիճակում ենք օգտագործելու, այդքանը ես արդեն կրեմ եմ լցրել, կրեմը, եթե դուք տեսել եք իմ տեսանյութը մարտի 8-ի կապակցությամբ, որը նվիրեցի ամբողջ հայությանը, հայ կանանց, այդ կրեմն եմ օգտագործել, այնտեղ նշեցի, որ պետք է գալու կրեմը, կրեմը սերուցքային է, պաղպաղակի հոտ է գալիս ու շատ թեթև է, դրա համար է շատ հարմար է էկլերների համար, քանի որ շատ ենք չէ օգտագործում էկլերի համար կրեմ, այնպես որ եթե ցանկություն ունեք իմանալ ինչպիսի կրեմ է, կարող եք դիտել այդ տեսանյութը, վրեն մի քիչ ճակարի փոշի եմ ցանել, հիմա կդնեմ ափսեի մեջ, մատուցման ափսեի մեջ, ձեզ համար մի հատն էլ կփորձեմ, որպեսզի տեսնենք ինչ համունի, ես արդեն, տեսեք, այսպիսի 4 մակերես պետք է ունենա, նշանակում է լավ է ստացել, երբ որ 4 է լինում, հապուկ չի լինում, չեմ ասում 4, շատ 4, բայց պետք է այսպիսի ամուր կեղև ունենա, դա նշանակում է, որ էկլերներն արդեն ստացված են, լավ են, այսինքն չեն նստել, ինչքան էլ որ մնան, նրանք նույնիսկ կրեմը կծված վիճակում, խոնարհպայմաններում նստելու ոչ մի խնդիր չի լինելու, այսպիսին, տեսեք ինչքան գեղեցիկ է ստացվել.
Ես հիմա մի հատը կփորձեմ։ Ուզես կասեմ ինչպիսին է համը։ Շատ համեղ է։ Դրսից գեղեցիկ խրթխրթան մասունի, իսկ ներսից փափուկ ու գեղեցիկ։ Անուշ լինի բոլորի համար, բաժանորդագրվեք իմ շատ սիրելին է։ Եթե դեռ չեք բաժանորդագրվել իմ ալիքին, հաջողություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութին։